Ես այդ համաձայն եմ, որ եթե հիմա ասենք, լավ, եկեք չանենք, միջև որակի խնդիրը լավանա, էդ էլ պետք է ընդունենք, մենք դրան շատ ենք նեղում, բայց որակը աշխատելով է լավանում։ Այսինքն պիտի անի, պիտի գնանք որակը տեսնենք, պիտի բողոքենք, պիտի ես անենք, այն անենք, բացառված է, որ մենք գանք, ասենք, լավ, եկեք հիմա նստում ենք, խորհրդակցություններ ենք անում մի տարի, թե մենք ոնց ենք ճանապարհ սարքում, ուրեմն միացրեք բանը, պրոյեկտորը, ուրեմն ճանապարհը սարքում են սենց, սլայդ 1, սահիկ 1, սահիկ 2, սահիկ 4, սահիկ 5, հիմա ես ու տենց 6 ամիս խորհրդակցություններ ենք անում բոլորը եւ այլն եւ ճանապարհը ճանապարհ կառուցել սովորում են, ճանապարհ կառուցելով։ Սա ակնհայտ է, եւ մենք մեր վերաբերմունքը պետք է այդ ճիշտ ամենաշատը ես եմ նեղվում եւ ձեզ նեղում, բայց մենք սա ակնհայտ բան է, ակնհայտ բան է, այսինքն աշխատանքով է, որ հիմի ասում եմ, հա, բայց որպեսզի մեր այս ասածը ճիշտ հասկանանք, պիտի այդ արձանագրումը անենք, որ մենք չգիտենք, չգիտենք դա։ Ամոթ չի խոստովանելը, որ մենք չգիտենք։ Լավ գիտենք, մոռացել ենք, կամ ունեինք, կորցրել ենք, բայց մենք չգիտենք այսօր։ Եվ մենք պետք է սովորենք։ Մենք չենք կարող ասենք, եկեք գնանք լսարաններում սովորենք, հետո բան անենք, այս ֆինանսավորումն էլ պահենք։ Հա տենց պետք է անենք։ Բարդա, դաժանա, դժվարա, շատ ենք բաների մեջ ընկնելու, փոսերի մեջ ընկնելու, բայց ուրիշ ճանապարհ չկա, սենց պետք է գնանք։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 16-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի հուլիսի 3-ի համար 737-ն որոշման մեջ լրացումներ կատարելու մասին։